Իրանի Իսլամական Հանրապետության խորհրդարանում Թերյանի եւ Հյուսիսային Իրանահայության պատգամավոր ԱՐԱ ՇԱՀՎԵՐԴՅԱՆ ընդամենը 2 տարի է որ պաշտոնավարում է, բայց այ հանրությունը քաջատեղյակ է նրա ընդերման պատմությանը եւ գործունեությանը։ Նրա Իրանի Իսլամական Հանրապետության խորհրդարանում Թերյանի եւ Հյուսիսային Իրանահայության պատգամավոր ընտրվելու պատմությանն արձագանքեց հայաստանյան գրեթե ողջ մամուլը։ Խոսվեց այն մասին, որ Իրանի Հյուսիսային հատվածի 1 տեղի համար պայքարող 4 տեկնաճոն եղել եւ նա անցել է 66 տոկոս քվեստանալով։ Իսկ մեր իրավունք թերթի ընդերցողներին ԱՐԱ ՇԱՀՎԵՐԴՅԱՆ պատգամավորի անունը ծանոթ է լրագրող Իլյոնա Ազարյանի հեռախոսազրույցից։ Բարև ձեզ, պարոն ՇԱՀՎԵՐԴՅԱՆ։ Բարև ձեզ։ Պարոն ՇԱՀՎԵՐԴՅԱՆ, ձեզ իրավունք թերթից են զանգահարում Իլյոնան Ազարյան լրագրողան հանգստացնում, ինչպես եք։ Շատ շնորհակալ, չեք անհանգստացնում, ուրախ եմ, որ ձեր ձայնը լսում եմ, համեցեք հաճույք։ Պարոն ՇԱՀՎԵՐԴՅԱՆ, այս հատվածում բաց այդ արճակատման որևէ նախապայմաններ չկան։ Ընդհանրապես Իրանը շատ ուրախալի է իր հյուսիսային արևմտյան այդ սահմաններից անկողմ ուրախալի է եւ ընդհանրապես ինքը դեմ է եւ թույլ չի տալի, որ որևէ սահման փոխվի Իրան-Հայաստանի սահմանը, որ մոտ 40 կիլոմետրանոց սահմանը ընդհանրապես Իրանը պաշտպանում է։ ԱՐԱ ՇԱՀՎԵՐԴՅԱՆ պատգամավորի գործունեությունը լայնորեն լուսաբանվում է Իրանի հայկական ալի գորաթերթում։ ԱՐԱ ՇԱՀՎԵՐԴՅԱՆի կատարած աշխատանքները, հատկապես այն, որ նա կարողացել է սերտ հարաբերություն ստեղծել ժողովրդի, միությունների եւ ազգային կառույցների հետ, ժամանակ առ ժամանակ հավանության է արժանանում նաեւ Թերյանի այս թեմի եւ Հյուսեին Իրանահայության թեմի առաջնորդ գերաշնորհ Տեր Սեփուհ Արքիեպիսկոպոս Սարգսյանի կողմից։ Պատգամավոր ՇԱՀՎԵՐԴՅԱՆ իր ուշադրության կենտրոնում է պահում նաև ատրպատականի թեմական խորհրդին, և ինչպես դիպուկ նկատում է ատրպատականի թեմական խորհրդի նախագահությամբ թեմական առաջնորդ Տեր Գրիգոր Արքիեպիսկոպոս Չիվչյանը, իրենք միշտ անհամբերությամբ են սպասում նրա դրական և կառուցողական այցելությանը։ ԱՐԱ ՇԱՀՎԵՐԴՅԱՆ իսկապես բեղուն աշխատանք է տանում համայնքի ակտիվացման ուղղությամբ։ Նա հատկապես կարևորում է երիտասարդների ակտիվությունն ու ներգրավվածությունը հանրային և հասարակական տարբեր ոլորտներում։ Այդ պատճառով նախաձեռնում է որոշակի քայլեր։ Այսպիսով, կարծում ենք ԱՐԱ ՇԱՀՎԵՐԴՅԱՆ գործին ծանոթայի հանդրությանը հետաքրքիր կլինի ծանոթանալ նրա կենսագրությանը, նրա արմատներին, ընտանիքին։ Կխնդրեի մի փոքր խոսել նաև այն մասին, թե ինչպիսին է եղել մինչ պատգամավոր դառնալը ձեր գործունեությունը եւ ի վերջո։ Ինչ առաքելություն ունի Իրանի Իսլամական Հանրապետության խորհրդարանում հայ պատգամավորը։ Բարև սիրելի իրավունք հերոստան ընկերության դիտողների։ Շնորհակալ եմ այս առիթի համար։ Ես ծնվել եմ 1976 թվականին բնականաբար Թեհրանում, ծնվել եմ Թեհրան, ընտանիքս Թեհրան, և մենք կարծում եմ այերիս պետք է լինենք, որ 5-6 դար առաջ, այսինքն եկել են, այսինքն Սաֆավիի ժամանակ, դեպի, այսինքն մեր իմ պապական գյուղը Իսվանի շրջանից է եղել, Նուրբար գավա, բայց ներգաղթի ժամանակ եկեր են դեպի Թեհրան, և ինչ-որ ժամանակին ճանապարհներ որ փակվելա, ես այդ ինչ-որ ես եմ լսել կամ հիմանում եմ, բնականաբար Թեհրանում բրակվել։ Հայերը ընդհանրապես 1946-47 թվականից փորձել են գյուղերից դեպի մեծ քաղաքներ, դեպի Իսվահան և դեպի մայրաքաղաք, ժամանակի մայրաքաղաք, որ հիմա ներկայացնում է Թեհրան, տեղափոխվել և աշխատանք սկսել։ Բնականաբար առաջորդանից, որ Թեհրանը, քանի որ ինքը մեծ քաղաք չի եղել և ոչ գյուղաքաղաքի մի բան է եղել, դժվարություններ, անգործություն և նման հարցեր, երիտասարդներ, որ եկել են գյուղից են եկել և ընդհանրապես շատ աշխատանք փնտրելու հարց է եղել։ Ամենայն դեպս հայերը, քանի որ որտեղ որ լինեն, սկսում են այնտեղ սարքել շինարար ազգիկ և ինչ որ իրենք բավականին ձեռնարկալիքներ ունեն, փորձել են
նույն Թեհրանում աշխատել։ Ունեցել ենք ժամանակին դա արվեստավորներ, արվեստագետներ, և տարբեր բնագավառում մինչև այսօր։ Իսկ նախավոր անդրադառնամ ես իմ տարական պրտությունը ես եմ ունեցել մեր հայկական դպրոցներում միջնակարգ ուղեցույցը, համալսարան ավարտել եմ վարչագիտություն և գերդ լիսանս, ես ինչպես որ մեզ մոտացնենք մին գերդ լիսանս, արտասիրություն, անթրոպոլոգի և հիմա ինչպես եղավ, որ հիմա հետաքրքիր հարցեր, որ ինչու ես այսօր ես աշխատանքում եմ, ես 15 տարեկանից ազգային հասարակական աշխատանքում ներկայում եմ աշխատանքի ընթացքում։ Տարբեր հանձնախումբներ, միջոցառումներ, մեր այն միջոցառումների մեջ, որ ես մաս եմ կազմել աշխատանքի ընթացքում, մեր ազգային մարմինը, եթե տեղյակ լինենք, մենք Իրանում ունենք 3 թեմ, այսինքն՝ Ադրբեջանի հայոց թեմ, Թեհրանի հայոց թեմ և Իսպանիայի հայոց թեմ։ Բնականաբար մեր թեմերը, մեր թեմակալ առաջնորդների հսկողությամբ ունի պատգամավորական ժողով և հետո թեմական խորհուրդ և հարակից մարմիններ և անձնախմբեր։ Մեր պատգամավորական ժողովները բնականաբար խոսքս միայն Թեհրանի մասին է խոսում, Թեհրանի հայոց թեմի մասին, 49 օկանոց կազմ են, որ դրանից 7-ը հոգևոր հայրեր են, 42 հոգի, աշխարհական, որ տարբեր հայաշատ թաղերից կամ քաղաքներից ընտրվում են։ Ես ժամանակին նաև մեկ շրջան Թեհրանի հայոց թեմի պատարական ժողովի անդամ եմ եղել։ Պատարական ժողովի աշխատանքը ճշտում է թեմական խորհուրդ, հաշվեքնիչ մարմին և կրոնական խորհուրդ, բնականաբար լուծում է մեր համայնքի, հայ համայնքի բոլոր ասած աշխատանքները, կալվածները, տնօրինում է դպրոցներ, գերեզմանատներ, եկեղեցիներ, ինչ որտեղ այդ միջուկներ, մեր միջուկները անկախ են, բայց ինչ որտեղ համագործակցության հարց լինի, խնդիրներ լինի, բնականաբար մեր թեմական խորհուրդներն են պատասխանում։ Ես 4 շրջան թեմական խորհրդի նաև անդամ եմ եղել, սրանից 12 տարի առաջ 2 տարի շրջան և անցյալ ներողջու 3 շրջան և անցյալ տարի էլ, այսինքն 2019-ից մինչև 21-ը նաև ես թեմական խորհրդի անդամ եմ եղել և որպես փոխադեմ կամ փոխնախագահ։ Նաև ասած հասարակական առումով է, մենք ունենք ասած կանխորհուրդ, Թեհրանի կանխորհուրդը, Թեհրանի կանխորհուրդում ամեն թաղերի մեջ կա թաղային խորհուրդներ, նաև 10 տարի որպես ես Մեջիդիայի շրջանում, Մեջիդիայի թաղի թաղխորհրդի մեջ անդամ եմ եղել, որ բնականաբար վերահսկել է թաղի այդ հարցերը, որ թաղի մեջ հայ կամ ոչ հայ, որ բնակվում են, ընդհանրապես այդ հարցերով ենք զբաղվել։ Այսինքն ես հասարակական, մշակութային և ասած ինչ որտեղ քաղաքական հարցերով ես ծանոթ եմ եղել, աշխատանք եմ տարել։ Այն օրվանից, որ տղաս դպրոց եմ գնացել, ես որպես դպրոցում, որպես ծնողական խորհուրդ եմ մասնակցել, 4 տարի ես ծնողական խորհրդի անդամ եմ եղել, բնականաբար դպրոցի աշխատանքներից են մոտքից ծանոթ եմ եղել, շփվել ենք աշակերտների հետ, որպես գիտեք մեր դպրոցներում, բացի որ ասած ունենք տեսություն, որ բնականաբար պետության կողմից է նշանակում, ծնողական խորհուրդներ կա, որ ծնողների, այսինքն աշակերտների ծնողների միջոցով 7 օկանոց կամ 9 օկանոց կազմա ընտրվում, որ ինքը վերահսկում է դպրոցի հարցերը, բնականաբար կապ է ծնողների և ուսուցիչների և ուսուցչական կազմի է։ 4 տարի ես որպես փոխնախագահ անգամանք եմ ունեցել և փորձել ենք, որ այդ հայոց ազգային շանթ դպրոցում ես
աշխատանքը տեղի իմ ազնական աշխատանքի կող։ Այս կանը չեմ ամի հետ ունենք, մենք մեր խորհրդարանը, Իրանից նամատում խորհրդարանում, իշ նորի մեր նախկին պատգամավորն է, նախկան հեղափոխությունից հետո, մենք այսօր ունենք 5 փոքրապատասխանությունների պատգամավորներ, որ 5-ից 2-ը հայ են։ Այսինքն Թեհրան և Հյուսիսային Իրանայության պատգամավոր, Իսֆահան և Հարավային Իրանայության պատգամավոր, որ այսօր Իսֆահանի և Հարավային Իրանայության պատգամավորը սիրելի պարոն Ռոբերտ Բեգլարյանը, որ ինքը բավական է այս պարիզում փորձառու դեմքը, և շատ բարդ եմ ու ուրախ եմ նաև, որ իր հետ գործընկեր եմ, բավականի շատ բաներ սովորում, քանի որ ինք իր 4-րդ շրջանն է, որ պատգամավորը Իսֆահանից։ Եվ ունենք մյուս 3 փոքրապատասխաններից, որ քանի պատգամավոր են ունեցել Իրանի իսլամական խորհրդարանում, հայ պատգամավոր։ Այս շրջանը, որ ես կամ 11-րդ շրջանն է, որ ես դինում եմ 1, 2, 3, 4, 5, 6-րդ պատգամավորը։ Առաջին շրջանի պատգամավորը անգլիական պարոն Խալաթյանն է, Լևրայ Խալաթյան։ Երկրորդ, երրորդ, չորրորդ և 5-րդ շրջանները ճարտարապետ Վարդան Վարդանյանը, որ այդ տարիները պարոն Խալաթյան և պարոն Վարդանյանի այդ շրջանները ամենածանր տարիները եղել պարոն Խալաթյանի շնորհիվ, որ մենք կարող ենք իսլամական օրենսդրության մեջ ինչ-որ մենք օրենքներ փոքրամասնությունների համար ունենք, իսկ շնորհիվ պարոն Խալաթյանին բավականի աշխատանքատար է այդ օրերին, հեղափոխության սկիզբն էր, ծանր աշխատանքատար է։ Դրանից հետո Իրան, Իրաք, Պարտադրյան պատերազմն է սկսում, որ խաչաձեռնում է պարոն ճարտարապետ Վարդան Վարդանյանի, այսինքն եթե ասենք 2-րդ և 3-րդ կարող այդ ինչ-որ տեղ 4-րդ շրջանները, որ այն օրերը ծանր օրեր են ունեցել, բայց գիտեք, որ հայ համայնքը միշտ ներդրում է ունեցել Իրանի տարբեր ոլորտներում, և պատմությունը, եթե այնք այդ անկանցյալ 5-600 տարիների հետ գնանք և մինչև այսօր, ինչպես որ ասեցի, տարբեր բնակավանները մենք ակտիվ ենք էլ որպես իրանցիներ, և որպես, և այդ պատերազմի օրերին բնականաբար հայերն էլ իրենք մասնակից են եղել այդ պատերազմի, և փոքրամասնությունների մեջ հայերը ամենաշատ նախատակներ են ունեցել, մեզ թվով մոտ 93-4 հոգի մենք նահատակ ենք ունեցել հայ նահատակներ Իրանի և Իրաքի պարտադրյան պատերազմի շրջանում։ Այդ օրերը ծանր օրեր էլ են, որ իմ նախկին գործընկերը սիրելի Վարդանյանը բավականի աշխատանքատար է։ Բնականաբար 6-րդ շրջանը 5-րդ շրջանից հետո երկրի մի քիչ կայուն վիճակի մեջ է լինում։ 6-րդ շրջանը հանգության դոկտոր Լևոն Դավթյանը, որ ինքը Թեհրան Երևան այդ օդանավի մեջ էր, որ Թեհրանից դուրս Ղազնի շրջանում, որ այդ դար աղետը, որ պատահեց, վախճանվեց դոկտոր Լևոն Դավթյանը, դոկտոր Լևոնից հետո իհարկե ժանգին պատգամավոր չէր, բայց հիմա չենք վայելում էլ իրա ներկայությունից և փորձառություններից, դժբախտաբար։ 7-րդ և 8-րդ շրջանը ճարտարապետ Գևորգ Վարդանյանն է եղել, և դրանից հետո 9-րդ և 10-րդ շրջանը դոկտոր Կարեն Խանարյան։ Բնականաբար այս անցյալ 4 շրջաններն էլ իմ սիրելի նախկին գործընկերները բավականի աշխատանք են տարել, և ամենայն համայնքի անունը Իրանի, և ամեն շրջան իր դժվարություններն ունեցել, ամեն շրջան իր յուրահատկություններն ունեցել։ 11-րդ շրջանը սկսեց իր յուրահատկություններով, այս համաճարակը, այս տակնապը, որը սկսեց, դրանից հետո ամենադառը, որ աշխարհ եթե իր համար ուներ
միայն համաճարակ, այլ ժողովուրդ ուներ անգույն և դար օրեր, որ Արցախի 44 օրյա պատերազմը, որ բնակարանվեց մեր աշխատանքների օրերին էր, նաև այս մյուս պատնակը կար, որ մինչև այսօր է այդ պատնակը ինչ-որ ձև տեղ կա և բնակարանվեց ազգումա տարածաշրջանում։ Պարոն Շավերդյան, Սփյուռքի ձայն հաղորդաշարում հնչեցված հարցը ուզում եմ կրկին հնչեցնել։ Հայկական շրջանակին հուզող ինչ հարցեր են եղել, որոնք բարձրաձայնել եք խորհրդարանում և ինչ ընթացք են ունեցել դրանք։ Հարցեր միշտ կա, ընդհանրապես չենք բարձրաձայնում հարցերը, մենք փորձում ենք չբարձրաձայնելով հարցերը լուծել։ Այսինքն ես, որովհետև ինչ որ հարցեր չի լինի, որ բարձրաձայնել դրանք տրիբունի հետևից, բնականաբար այդ ինչ որ դուք Հայաստանում կամ ինչ որ ուրիշ տեղեր, ուրիշ խորհրդարաններում կա, բնականաբար թե Իրանում յուրահատուկ իրավիճակ կա, հարցեր կա, բնականաբար ասում ենք, որ տրիբունի հետևից, որ քաղաքական Իրանի տնտեսական, հասարակական, քաղաքական հարցեր կա, բայց եթե յուրահատուկ հարցերը, որ հայ համայնքին կապվի, բնականաբար, քանի որ ես այսօր ես իմ գործընկերս Երիբեկ Նարյանը ժողովրդի վստահված քննարկումներով եմ ունենք այս պարտականություն հանձնարարել, և ժողովուրդը մեզ վստահել է, բնականաբար մենք պարտավոր ենք մեր իրավունքն այն, որ պաշտպանենք մեր ժողովրդի իրավունքները, մեր պարտականությունը, և բնականաբար մենք այստեղ հարցեր կա համայնքային հարցեր կա անձնական հարցեր, որ ժողովրդական հանդիպումներում կամ ես իմ աշխատանքի ժամերում որ կա, որ բնականաբար բոլորը թափանցիկա և հայտարարում ենք, և ժողովուրդը տեղյակ են, որ ես ուր եմ գնում, որտեղ եմ, շատ հեշտ կարող ձեռնահասություն ունեն, և իմ հետ կարող են կապի մեջ լինել, հեռախոսից բռնած, WhatsApp, Insta և այլն, և դիմեն մոտքից, այսինքն խոսեն, զրուցեն, բնականաբար իրենց անձնական հարցերից բռնած, տարբեր բնականաբար, ես ասեմ, ես շատ հարցեր կա, և իսկապես ենք հարցեր, որ փորձում ենք ինչ-որ օգնել, օգտակար լինել, և գալիս են համայնքային հարցեր։ Համայնքային հարցերը ունենք, որ մենք ինքներս տեսնում ենք, կան համայնքային հարցեր, որ երբ որ առաջնորդ սուպազան հայրերի հետ ասացի հանդիպումը լինում, գիտեք ես իմ այդ տարածաշրջանում ունենք երկու թեմ, երկու սրբազան հայրեր, և այնպիսի երեք թեմ ավերջով հայ կաթողիկը համայնքը նաև իմ թեմի մեջ է, իմ զոնի մեջ, այսինքն որ կա, բնականաբար ես երեք սրբազան հայրերի հետ հանդիպում եմ Թավրիզի, Աթբատականի հայ թեմի, Տերյանի հայ թեմի, և հայ կաթողիկը համայնքի առաջնորդ կամ սրբազան հետ հանդիպումներ ունենք առաջ, բնականաբար եթե հարցեր կա, որ իրենք լավը տեղյակ են, ինձի փոխանցում են, խորհրդակցում ենք, և այս հարցերը փորձում ենք որ լուծենք։ Ինչ-որ հարցերը լինում է թեմական խորհուրդների դեպի այս հարցերը, դպրոցների հարցեր կա, միությունների հարցեր կա, կրոնական հարցեր ավելի քիչ, բայց նաև այլ հարցեր։ Հիմա այս հարցերը, որ ասենք շինարական հարցերից բռնենք, մինչև կա, շինարական հարցեր ունենք դպրոցներում, ուսուցիչների հարցեր կա, քիչ թե շատ, որակի հարց ունենք, դասավանդման հարցեր կա, որ փորձում ենք այս ծնողական խորհուրդներ, թեմական խորհուրդ, տեսչական կազմ, ուսուցչական կազմ, այսինքն այս հարցերը բնականաբար, որ այս ամեն ինչ ինքն կարծես շատ նորմալ հարցերը լի բնականաբար բոլոր համայնքներում, բնականաբար բոլոր երկրներում այս ընդհանրապես հարցեր կա, մենք էլ որպես պատասխանատու և ժողովրդի ընկերյալ, մենք էս պետք է օգնենք և վերահսունենք։ Ամեն դեպքում ինչ հարց կա, որ դուք օրինակ կարողացել եք հայկական շրջանակին հուզող խորհրդարանում լուծում տալ։ Մենք հարցեր շատ ենք ունեցել ժամանակին, ինչպես ասում են հեղափոխության սկզբից մինչև հիմա, և ժամանակի պատգամավորը նայած այդ հարցերը ինչքան քրիտիկալ լինի, ինչ դեր ունի այս հարցը մեր համայնքի վրա, ասեն դրական, բացասական կողմեր կա, մեր իրավունքների հարցեր կա, մենք եթե ինչ-որ մենք այս եթե ուզանենք ընդհանրության մեջ նայենք, հարց չունենք, բայց եթե որ մտնում ենք ինչ-որ աշխատանքի մեջ, տեսնենք ինչ-որ տեղեր խնդիրները առաջանում, ինչ-որ տեղեր մեր իրավունքների հարցեր կա, բնականաբար այս իրավունքները պաշտպանելու համար իրաձևերն ենք փորձում որպես դնել և լուծել, այս կարող ես կարող։
եթե թույլ տակ է շատ աշխատանք բացեցանք։ Հայ համայնքի հետ ինչ աշխատանքներ եք տանում ներկայում ես։ Բնականաբար ես որպես պատգամավոր, ինչպես որ նախկին գործընկերներն են շարունակել են այս աշխատանքը, եւ ես էլ նույնը շարունակում եմ, եւ օրվա պայմաններին կախված է, եւ որ ես փորձում եմ, որ հնարավորս կապ հաստատել ժողովրդի հետ ցանկացած հարցի վերաբերյալ։ Բնականաբար ես ունեմ իմ ես գրասենյակը, որ պարզ է այն օրերը, որ եթե ես խորհրդարանում չլինեմ, ես այստեղ իմ գրասենյակը, որ սուրճակից եկելացի շրջապատում է, ունենք, ես գնում եմ այցելություններ, տարբեր միություններ, ես անցյալ մեկ տարվա և մեկ տարի մի քանի ամսվա ընթացքում ես մեր համայնքի բոլոր եկեղեցիների, եկեղեցի խորհրդների անդամների հետ դպրոցներ և դպրոցների այցելել եմ, և բնականորոշական խորհրդների հետ, ուսուցչական կազմի հետ, տեսուչների հետ, մեր հայ տեսուչների հետ մոտ կից շփվել եմ, հարցերը եթե կան իրենց մոտ փորձեն ենք, որ լսենք, լուծենք, հարցեր կար, մենք ընդհանրապես դպրոցներում շատ հարցեր ունենք, և փորձում ենք, որ ասած որ պատկան, այսինքն նախարարության հետ այս հարցերը մենք լուծում ենք, այցելել եմ միություններ, բնականորեն միության կենտրոնական վարչությունների հետ եմ հանդիպել, իրենց հարցերը կամ մշակութային ասպարեզում, մարզական ասպարեզում, հասարակական հարցերը եթե կա, էլ պատկան նախարարությունից փորձում ենք այդ հարցերը մշակութային նախարարության հետ, մարզական և ինչ-որ հարցեր, եթե կա ներքին գործոց նախարարություն և հարցեր, որ կա պատկան պետական մարմիններ, կազմակերպություններ կամ նախարարություններ, այս հարցերը մենք փորձում ենք լուծենք, կան որ իրեն դիմում են, չեն արդյունքի ասում է, ու բայց այն կամ սկիզբը միասին փորձում ենք, որ բանի շատ հարցեր, անձնական հարցերից մնաց, հասարակական հարցեր, իրավական հարցեր ունենք, եթե աշխատում են, խանութ ունեն, ընկերություն ունեն, գործարան ունեն, կապ ունեն, այսինքն մաքսային հարցեր, իրենց ընկերության կամ գործարանի վերաբերյալ հարցեր ունեն, այս հարցեր կան, երիտասարդներ կան, որ գործ են փնտրում, փորձում են, որ հնարավոր են, այս կան մարդիկ, որ վստահում են ընդհանրապես պատգամավորին և գալիս են, ասում են, որ իմ գործարանի համար, իմ արհեստանոցի համար, իմ գրասենյակի համար, ես եթե ծանոթ երիտասարդներ կան, անձինք կան, որ գործ են փնտրում, էսի ներկայացրեք, բնականաբար այդ անձինք, որ դիմում են, ինձ գործ են փնտրում, մենք փորձում ենք իրենց ծանոթացնել, այսինքն ինչ-որ միջոց ենք լինում, որ այդ երիտասարդների կամ այդ ցանկացողների, որ աշխատանք են փնտրում, և նման հարցեր կան։ Պարոն Շահվեդյան անչափ կարևորում է ժողովրդի հետ իր հանդիպումները, քանի որ հայերն ապրում են Թերյանի արևելյան մասում, իսկ իրենց գրասենյակը Թերյանի կենտրոնում է, ապա նա հայրենակիցների խնդիրները լսելու համար ամեն շաբաթ երեկոյան հայկական թաղամասերից մեկում Ծարկեշի սրբոց թարգմանչած եկեղեցում, իսկ երկուշաբթի առավոտյան Թերյանի հայաբնակ մաջետի է թաղամասում, շան տարական դպրոցում հանդիպումներ է կազմակերպում հայրենակիցների հետ։ Արա Շավերդյանը պատահական չի համարում իր պատգամավորի պաշտոնում հայտնվելը, քանի որ դեռ պատանեկան տարիներից նա ազգային հասարակական գործունեություն է ծավալելիս եղել։ Ժողովուրդն էլ գնահատում է պատգամավորին և երբեմն գալիս է պատգամավորի հետ պարզապես շփվելու։ Գնահատման այս ձևը Արա Շավերդյանին անչափ ոգևորում է, և նա ժողովրդի առջև ավելի պարտավորված է զգում և ընդգծում, որ ժողովրդի շնորհիվ է ինքն այսօր այս պաշտոնին։ Շատ իմ համար այս ուզիչը և լավ եմ ուզմում, որ կարիս եմ ասում ենք գործ չունենք, եկեն ենք ես էդ միայն սրճով ենք, և շատ հաճել է իմ համար, որ կարիս են իրենք է սուրճը բերում ենք, խմորեղ են լեն բերում ենք, բայց կարիս եմ պատգամորի սրճը, շատ հետաքրքիր այդ է, այսինքն էդ էլ նաև պատգամ ցանկանում եմ, որ իմ հետ իրենց այդ հաճելի ժամը կիսեն, և իմ համար շատ լավ է, այսինքն ընդհանրապես այդ օրվա այդ ծանր աշխատանքից հետո այդ 10 րոպեն քառորդ ժամը կամ 7 կես ժամը, որ հակասում ենք այդ մեր հայրենակիցի հետ և կիսվում ենք և խոսում ենք ընդհանրապես լեզուից լեզուից և իրարից շրջվում ենք, շատ հաճելի է լինում, և ասած իմ մոտ իմ տրամադրությունը շատ է բարձրանում և ավելի տենց լավ եմ ուզում ինձի, գոտե պնդում եմ, և իմ համար
կան մարդիկ, որ մի երկու օր առաջ Իրանում, մի երկու օր առաջ 10,000 որ լինում էր, եթե ասենք դեկտեմբեր 1 խորհրդարանի օր էր, ասած տեսնակ Իրանում, մի քան ինձ շնորհավորել են, ծաղիկներ են ուղարկել, գրել են, արտահայտվել են, հեռախոսել են, ինձ համար մեծ պատիվ է և ծանրացնում ավելի շատ իմ պարտականությունը և ավելի եմ ես այսինքն այնքան օրերը այնքան դժվար է և ծանր է պայմանները, բայց ես հեռախոսները, ես գրությունները, ես SMS-ները, ես ծաղիկները, որ ուղարկում են, գալիս են, եկել էին իմ մոտ, նաև մոտքի շնորհավոր է, շատ հաճելի է, որտե պնդում ես, ավելի ես քեզ պատասխանատու և իմանում ես իշխան անելիքներ ունես, որովհետև ժողովուրդ ինչ-որտեղ քեզ վստահել է և մենք պարտավոր ենք, ի վերջո իշխանորի ժողովրդին ավոր ես այսօրս է պարտավոր է և պարտավոր եմ, որ ինչ-որ իմ ձեռքից գալիս է, իմ իրավունքների սահմաններում անուն երկրի և անուն մեր համայնքի և անուն ժողովրդի պետք աշխատանք տանեմ։ Ես միշտ էլ ասել եմ, որ իսկ ասել, մենք լավ ժողովուրդ ունենք և ես պարտական եմ ժողովրդին, ես վստահության համար ինձ, նաև միշտ էլ ասել, եթե մենք ինձ համար 4 կարույց շատ կարևոր է ընտանիքը, եկեղեցին, միությունը և դպրոցը և բնականաբար ես ամեն կարույցները ունի իր աշխատանքները, ծանր աշխատանքները և ես փորձում եմ, որ իրենց հետ եկեղեցական խորհուրդների հետ դպրոցի պատկան պատասխանատու մարմինների հետ, միությունների, վարչությունների հետ, ինչ որտեղ մեր հայրենակիցների հետ, որ ընտանիք են կազմել և իրենց հետ, իրենց օգնությամբ փորձենք մեր համայնքի, երկրի և ինչ որտեղ իրենց դժվարությունները լուծել և հաղթահարենք այս բոլոր դժվարությունները։ Հզոր պատգամավոր այն ժամանակ հզոր պատգամավոր ունենա հզոր համայնք, հզոր ժողովուրդ։ Շնորհակալ եմ։